ուշադրության կենտրոնում է Armenian Diaspora Survey կամ հայերենով Սփյուռքի Հետազոտական Ծրագիր։ Այսօր հյուրընկալում ենք USC Institute of Armenian Studies այնտեղ արխիվիստ աշխատող Գեղամ Մողնեցյանին եւ USC Shoah Foundation ուսման եւ զարգացման մասնագետ Սեդա Անտեկելյանին։ Սեդան եւ Գեղամը միաժամանակ նաեւ հանդիսանում են Armenian Diaspora Survey կամ Սփյուռքի Հետազոտական Ծրագիր, այս ծրագրի մասնակիցներ, անդամներ, Սեդան Լոս Անջելեսի ծրագրի պատասխանատուն է եւ Գեղամը հանձնաժողովի անդամ է։ Ողջունում ձեզ, Սեդա ջան, Գեղամ ջան։ Հետաքրքիր, շատ հետաքրքիր անկեղծ ասած ծրագիր է սա, որովհետեւ ինքս արդեն մասնակցեցի, բավականին պարզ, բավականին արագ ընթացող, ինձ տևեց մոտավորապես 5 րոպե այս հարցաշարը հարցաշար չի որպես այդպեսին ոնց հայերենով survey հա ինչ դե հայերենով թարգմանել էին հարցախույզ, որը արևելը հայերենում չօգտագործվող բառ է, բայց եթե արմատներով նայես, ասենք հետախույզ մեկը, որ փորձում էին որևէ ձևի ինֆորմացիա գտնել, մենք էլ նույնը ուզում ենք անել հարցերի, հարցաշարի միջոցով։ Հարցաշար միգուցե կամ ուսումնասիրություն երևի ավելի շատ արևելը հայերենով տեղին կլինի հետազոտություն բառը, որն էլ արևելը հայերեն թարգմանությունների մեջ օգտագործում ենք որպես հայկական Սփյուռքի հետազոտություն, որովհետև սա նախևառաջ հետազոտական աշխատանք է։ Լավ, իրոք հրաշալի մի ծրագիր, բայց կուզեմ դուք ավելի շատ խոսեք, թե ինչու է այս ծրագիրը կարևոր, ինչպես սկսեց, ովքեր են նախաձեռնողները եւ այլն, եւ առաջի ինձ հետաքրքրող հարցը հետեւյալն է. Երբ է սկսվել, ով է սկսել այս ծրագիրը? I first wanted to say, first of all, thank you for having us join your podcast today and for presenting the Armenian Diaspora Survey to the community and your viewers. I want to respond to your question. The Armenian Diaspora Survey first began as a project, as a pilot study. So it first began as a practice, if you will, to get a sense of an understanding of how the communities, particularly in Boston, Montreal, and these different early communities in different parts of the Armenian diaspora, how they would respond to questions that are focused on their identity, views that they feel are important, or values that are important to them as being an Armenian, or just basic questions that really help us overall understand who the Armenian diaspora is, who are we as individuals, and how do we see ourselves in the bigger picture, and collectively as being Armenian outside of Armenia. So it's to better understand our identity and what is important to us. So it first began in 2018, this pilot study that I'm speaking to. And since then, every year, there have been particular areas throughout the diaspora that have been sort of hubs of collecting and gathering surveys, particularly from these particular communities. To get more of the input, and then altogether, the results have been published in books or also online on the Armenian Diaspora Survey website, armeniandiasporasurvey.com. Գիտեմ, որ ընդհանրապես ակադեմիայի մեջ նման discipline կամ այսպես ճյուղ կա ուսումնասիրության diaspora studies ու բավականին ընդգրկված են սրա մեջ, ասենք հիմնական այն ազգերը կամ այն համայնքները, որոնք որ պատմական որոշ այսպես պատճառներով սփյուռք են ստեղծել, իհարկե հրյա համայնքը, հայ համայնքը, ավելի շատ պատմական են համայնքները, ովքեր որ անցել են դժվարությունների, այսպես մարտահրավերների միջով ու Armenian Diaspora
survey-ն իմ կարծիքով բավականին կարևոր է այն առումով, որ այսպես փորձում է բացահայտել թե այն մարդիկ, այն հայերը, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով հայտնվել են հայրենիքից Հայաստանից դուրս կամ հայրենիքից չասենք, իրենց նախնական բնակարան, որովհետև ոչ բոլորն են Հայաստանից, Լիբանանից կան շատերը, գիտեք, Պարսկաստանից եւ այլն, բայց ենթադրենք եկել են Միացյալ Նահանգներ։ Ինչի մեջով են անցնում, իրենց ինքնության ընկալումը ինչպես է փոխվում այս ընթացքում եւ այլն, բայց հարցս հետեւյալն է, ինչու է կարեւոր սա անելը։ Ենթադրենք իմացանք այդ հարցերի պատասխանները ստացանք։ Ինչու է սա կարևոր։ Իմ կարծիքով նախքան անգամ այս հետազոտության հետ առնչություն ունենալս որպես հայագիտության ոլորտում աշխատող մասնագետ այն էր ու նաև ինքս կյանքիս կեսից ավելին արդեն ինքս սփյուռք հայ լինելով, չէ, սփյուռքի մաս լինելով իմ կարծիքով այս հետազոտությունը ուղղակի պատասխանն էր այն հարցերի, որոնք մենք որպես համայնք, որպես հայեր առանձին կամ համայնական ձևով ունենք, որը միշտ տալիս ենք ու պարզ չի թե այդ հարցերի պատասխանները որտեղից են գալու, այսինքն ուր է եկեղեցին, ուր է համայնքը, ուր են մեր հայ դպրոցները, բայց ով պետք է տա այս հարցերի պատասխանը, այսինքն միշտ գալիս է հարցերը ուղղված են դեպի կառույցներին, այլ ոչ անհատներին, որոնք ի վերջո համայնքի հիմնարար մասնիկն են։ Այդ պատճառով էլ մենք շատ վերացական եւ ընդհանրական պատկերացումներ ունենք, թե ինչումն է Սփյուռքի կարծիքը նախ եւ առաջ եւ վերաբերմունքը այն հարցերին, որոնք ուղղակիորեն կապ ունեն իր այդ կենսական հարցերին, իր շատ ժամանակ լինել չլինելու եւ առօրյա խնդիրների հետ։ Ընդհանրապես գաղափար չունենք, որովհետեւ ոչ կազմակերպություններն են այս հարցերը տալիս իրենց իսկ անդամներին, որպես ոչ էլ մենք, որպես ընդհանրական այդպես կոչված միավոր սփյուռք, տալիս ենք ինքներս մեզ։ Եվ որևէ տեղից պետք է սա սկսվեր վերջապես։ Հետո նաև գալիս էր այն հանգամանքը, որ սփյուռքը արդեն շատ երկար ժամանակ դա միահամուռ մարմին չէ։ Քո ասացի պես արդեն այսօրվա դրությամբ կա շատ հետաքրքիր պատկերացում Սփյուռքի սփյուռք, չէ, այսինքն Diaspora։ Այսինքն երբ որ Լիբանանահայությունը քաղաքացիական պատերազմի օրոք սկսեցին գալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նրանք արդեն սփյուռք էին Լիբանանում։ Հիմա էլ դարձան Լիբանանահայության սփյուռքը Ամերիկայում։ Հետո պատկերացու, որ նույն մարդիկ էլ մի որոշ կետում որոշեցին հետ հայրենադարձվել Հայաստան։ Սա արդեն երակի քարակի սփյուռքացում է, որոնք այլևս չեն մտնում այդ մեր ունեցած սփյուռքի կարծատիպերի մեջ։ Սփյուռքը այլևս ցեղասպանությունից մազապուրց եղած մարդկանց հավաք չէ։ Սփյուռքի մեծամասնության այսօրվա դրությամբ հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են։ Եվ այս մարդկանց կարծիքը, այս մարդկանց պահանջներն ու այն ինչ անհրաժեշտ է իրենց, մենք ընդհանրապես չգիտենք։ Որպես ինքներս, ես էլ, Սեդան էլ, դու էլ, լինելով ակտիվ անդամներ այս համայնքի։ Այն ժամանակ, երբ որ հսկայական կարելի ասել մարդկային ծով կա այս համայնքի մեջ, որ ընդհանրապես որևէ ձևով չի առնչվում որևէ կազմակերպության, բայց ամբողջությամբ սփյուռքի այդ զանգվածի մասն է։ Հիմա ինչպես նախ եւ առաջ հասկանալու համար, թե ինչպես կարելի է հասնել եւ ընդգրկել այդ մարդկանց, պետք է իմանալ, թե այն ինչն է, որ իրենց համար կարեւոր է։ Եվ մի տեղից պետք է սկսվեր եւ շատ ուրախ ենք, որ մարդիկ արդեն 4-5 տարի առաջ այս նախ եւ առաջ գաղափարը ունեցան այս ծրագիրը սկսելու եւ որ այն այսքան տարիներ շարունակելուց հետո այսօր էլ ամբողջ փորձում ենք
հավաքագրել ամբողջ հյուսիսային Ամերիկայում ունեցած մեր սփյուռքային համայնքների ընդհանուր կարծիքը եւ այդ կարծիքի հիման վրա շարունակել մեր բոլոր կազմակերպչական ծրագրերը ապագայում։ Ասիկ որ 2018-ին սկսեցին, եթե ճիշտ եմ հասկանում, այսպես գոյություն ունի կենտրոնական այսպես գրասենյակ, ովքեր որ նախաձեռնել են եւ սկսել են, եւ նաեւ այսպես փոքր, ինչպես նշեցիք Սեդա ջան, փոքր այսպես կենտրոններ, մի քիչ ավելի մանրամասնենք որտեղից է սկսվել, որտեղ եւ ով է հետևում կանգնած այս ուսումնասիրության բառը ուզում եմ ճիշտ հիշել։ So the survey is actually funded by the Gallus Gulbenkian Foundation, centered in Portugal, but the survey is administered by the Armenian Institute in London. So the Armenian Institute in London, notably Dr. Haraj Chilingirian, is the main lead professor and scholar who really follows up and has backed up, and he is also joined with his other fellow scholars and other researchers that collect the data and publish the data. But essentially, it's Gallus Gulbenkian Foundation, which has supported this large project, which is majority run by the Armenian Diaspora, the Armenian Institute of London, and of course supported by groups, community groups and organizations within the particular regions that the survey has focused its efforts on collecting information from over the past 4 years. Այստեղ Միացյալ Նահանգներում փաստորեն USC, այսինքն Los Angeles-ում USC Institute of Armenian Studies միայն US-ին է զբաղվում, թե ուրիշ այլ կազմակերպություններ կան։ Չէ, մենք չենք զբաղվում։ Ես մասնակցում եմ հանձնաժողովի աշխատանքներին ոչ թե որպես USC Armenian Studies, այլ որպես գեղամուղնեցյան։ Հասկացա։ Բայց նշած Սեդայի նշած բոլոր համայնքներում էլ նախևառաջ կան տեղական համայնքային կազմակերպություններ, որոնք պարզե ավելի լավ են ճանաչում իրենց համայնքին, քան թե ասենք մեկը որ դրսից կգա ուսումնասիրելու, դրա համար կարծում եմ շատ լավ աշխատանք են տարել հենց հետազոտության կազմակերպիչները բոլոր համայնքներում, որտեղ որ որոշել են անցկացնել հետազոտությունը, ուղղակիորեն նախևառաջ կապեր հաստատել այդ համայնքներում գործող կազմակերպությունների հետ եւ ոչ միայն կազմակերպությունների, նաև մասնագետների հետ։ Այսինքն, եթե ճիշտ եմ ընկալում, նպատակային է, որ որևիցե առնչություն կամ կախվածություն, որևիցե կրոնական, քաղաքական կամ հասարակական կազմակերպությունը չունենա այստեղ, հնարավորինս այսպես չեզոք ուսումնասիրությունը չեզոք արդյունքներ ստանալու համար, որը կարևոր է որևէ հետազոտության համար։ Ինչքան անկողմնակալ լինի հետազոտության կազմակերպիչը, այնքան նախևառաջ մեծականակ արձագանքներ կստանա հետազոտությունը, նախ եւ երկրորդ էլ ավելի կենտրոնացված եւ բոլորին անհրաժեշտ կլինի դրանից ստացված արդյունքները։ Ուզում գիտենք, որ 2018-ի, 19-ի, նաև 20-ի եւ 21-ի արդյունքները արդեն հրատարակվել են, ունենք այստեղ 18-19-ի հրատարակությունները, գրքերը, հետաքրքիր մինչև ձայնագրությունը սկսելը Գեղամը նշեց կարևոր մի բան, որ բավականին կարևոր կամ յուրահատուկ բացահայտումներ են կատարվել ուսումնասիրության հետևանքով, կուզեմ եթե որոշ բաներ այսպես կուզեք ուշադրության կենտրոն բերեք, հետաքրքիր կլինի։ Այն կա որ այսինքն սպասվում նախևառաջ ուզում եմ ասել որ ուշագրավ նկատի ունեմ այն պահով որ հարցեր կան որոնց մենք պատասխանները կարծես թե նախորոք կանխազգում ենք որովհետև ունենք որոշակի պատկերացումներ Սփյուռքի մասին այ երբ որ այդ կարծիքների ընդհանրացված պատասխանները գալիս են մեզ հետ ոչ
շատ տարբեր նրանից ինչ որ նախ եւ առաջ կանխազգում էինք, այդ նկատի ունեմ, որ ուշագրավ պատասխաններ ստանում ենք։ Այ օրինակ այն, որ Բեյրութում, Լիբանանում, երբ որ անցկացվել է հետազոտությունների մեծամասնությունը, կեսից ավելին այն այսինքն լրացրել են անգլերենով։ Այն ժամանակ, երբ որ բոլորի մոտ պատկերացումն այն էր, որ եթե Բեյրութ է, ուրեմն ամբողջությամբ կամ պետք է լինի արևմտահայերենով, կամ էլ կամ արաբերենով, որը երկուսն էլ կան, այսինքն ցանկություն ունեցողը կարող է երկուսն էլ օգտագործել, բայց այն որ մարդկային շրջանակներում ավելի շատ մարդիկ հարմար են գտել օգտագործել անգլերենը, այսինքն այստեղ նաև նշենք, որ ուսումնասիրությունը կամ հարցաշարը հասանելի է գրեթե բոլոր այն լեզուներով, որ իսպաներեն, ռուսերեն, անգլերեն, արևմտահայերեն, արևելահայերեն եւ այլն։ Yeah, so in 2019, the survey also took place in Argentina. So that in mind, Spanish was used to reach to the, as you mentioned, reach out to the community and be more accessible to the community in that way, based on this particular language or dialect of Armenian that they speak. So because the survey right currently is active in the United States and Ontario province, we have surveys that are in English, Eastern Armenian, Western Armenian, and Russian. Because these are the most common languages spoken among the Armenian communities here. Of course, there are others, but more dominantly spoken are these particular languages. Եվ նաև ֆրանսերենն էլ Կանադայի պարագայում, այսինքն հասանելի է, եթե մարդիկ ուզենան տալ, քանի որ ասենք ֆրանսերենը Կանադայում պետական լեզվի կարգավիճակ ունի, կա, եթե մեկը ուզենա ֆրանսերենով անել, շատ մեծ սիրով դրամադրում է, մարդիկ կարող են նաև այդ անել։ Իսկ որից է ցուցանիշ կա, թե որ հայկական համայնքն է, այսպես իրանահայ համայնքը կամ ասենք լիբանանահայ համայնքը, որ համայնքն է, որ ավելի հետաքրքրված է կամ ավելի ակտիվ է ուսումնասիրությանը մասնակցելու։ Ամերիկահայ համայնքը։ Կարծում եմ Սեդան էլ կհամաձայնվի, որ մյուս համայնքներում այդ բազմազանությունը թերևս չկա։ Հիմա ասենք, եթե հարցաշարն արվում է Արգենտինայում երևի այդքան մեծ բազմազանություն չկա իրանահայության, հայաստանցիների, լիբանանահայության, որը այդ բազմազանության կենտրոնը երևի հենց Լոս Անջելեսն է, որի Ես էստեղի մեր դրվածքով եմ ասում։ Հարցաշարի հետազոտության ընթացքում, այդ դերևս որի ընթացքում ենք մենք, այսինքն այն հիմա այդ փուլում ենք, հնարավոր չէ տեսնել թե ովքեր են ավարտել։ Այդ երևի մի 5-6 ամիս անց, այսինքն երբ որ ավելի պարզ կլինի թե հետազոտության մասնակիցներն ովքեր էին, ոչ թե այսինքն անազգանունը, այլ նկատի ունեմ թվականակը, եթե 2000-3000 հոգի մասնակից ունենք, այդրանց մեջ եթե դու էլ ինքդ արել ես survey, տեսար որ այնտեղ տեղ կա նշված է, որ ասենք որտեղից են ծնողները որտեղից են։ Դա հիման վրա հետագայում կարող են, այսինքն հետազոտություն անողները ասել, որ այսքան մարդիկ ծնունդով Բեյրութից էին, եւ եթե 3000 հարցազրույցից մեծամասնությամբ այդ թիվը կազմում են Բեյրութից կամ ասենք Թեհրանից կամ հենց Երևանից ծնունդով մարդիկ, այ երևի կարելի ասել, որ այս համայնքը ավելի աշխուժ էր։ Նշեցիք, որ Լոնդոնի հայկական հիմնարկն է սրանով զբաղվում, ինքը անկախ կազմակերպություն է, գիտական կազմակերպություն է, բայց արդյոք Հայաստանի Հանրապետության այսպես կառավարությունը կամ որևէ գիտական կենտրոն կամ որից մեկը պաշտոնապես ընդգրկված է կամ հետաքրքրված է սրանով, տեղյակ եք թե չէ։ Currently, one of our lead data collectors, she's based in Armenia. So we do collaborative work with people living in Armenia in the Republic. But as far as organizationally, not exactly, but individuals on an individual level, yes. There have been
utilizing the input and the professional background of particular individuals to help, with data collection, analysis, evaluation, and writing the survey, their input on the questions, and whatnot. Yes, so as consultants, you could say. Ինչի համար եմ հարցնում, որովհետև հարցաշարի մեջ ինքնին, այսինքն ակնարկ այնպեսին է, որ ինչքանով է Սփյուռքը ակտիվ եւ որպես Սփյուռքի անդամ ենթադրենք, որովհետև անհատական հարցաշար է, ինչքանով է ցանկությունը ընդգրկվել Հայաստան, այսինքն հայրենիքի որից է ինչ-որ, գիտեք, բարեկամներ ունեք այնտեղ կամ որից է կազմակերպության նվիրատվություն անում եք եւ այլն, այսինքն իմ ընկալումը այնպեսին էր, որ եւ կարծես տեղին այդպեսին է, որ Սփյուռքի որպես անդամ ինչպեսին է հարաբերությունը հայրենիքի հետ, բայց կարծում եմ նաեւ հարցաշարը բավականին օգտակար կլինի Հայաստանում մասնավորապես պետական կամ կրոնական այն կազմակերպությունների համար, կազմակերպություն չասենք, ես իհարկե նկատի ունեմ հայ առաքելական եկեղեցին եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, թե ինչպիսին է այսօր իրադրությունը Սփյուռքում։ Ժամանակին ունեինք Սփյուռքի նախարարություն, հիմա կարծեմ փոխվեց ինչ-որ միաձուլվեց ուրիշ կազմակերպությունների հետ եւ այն մարմինները, ովքեր որ զբաղվում են Սփյուռքի հետ հարաբերություններով, կարծես շատ ավելի հստակ պատկերացում կտա, թե ինչպիսին է իրավիճակը Սփյուռքում, որոնք են Սփյուռքին անհանգստացնող հարցերը այսօր եւ Հայաստանը ինքը որպես հայրենիք, որպես աղբյուր հայկականության եւ հայ ինքնության, ինչպես կարող է օգտակար լինել այս հարցերը եւ մարտահրավերները հաղթահարելու։ Այդ հարցը սկսեմ այդ վերջի ասած հարցից, որ հենց կար հարցաշարի մեջ այն ինչ է ձեր սպասելիքները, այսինքն Սփյուռքից, թե ինչ պետք է անի Սփյուռքը Հայաստանի համար եւ նաեւ հակառակը, թե ինչ պետք է, ինչ պարտավորություններ ունի Հայաստան պետությունը, Հայաստանի Հանրապետությունը Սփյուռքի նկատմամբ, որովհետեւ իմ կարծիքով միշտ մեր հարցադրումը գնում է ինչ պարտավորություններ ունի Սփյուռքը Հայաստանի դիմաց, բայց շատ քիչ դեպքերում ենք տալիս հակառակ հարցը, այսինքն դրամի հակառակ կողմը միշտ մնում է մութ, բայց այդ կար, այսինքն այդ հարցը տալիս ենք հենց հարցաշարի մեջ, նաև նշեմ, որ այս հետազոտությունից բացի, հարցաշարից բացի նաև անում ենք որոշակի հարցազրույցներ առանձին հարցազրույցներ տարբեր այն համայնքներում, որտեղ որ անցկացվում է հետազոտությունը, որպեսզի փորձենք ավելի խորքային պատասխաններ ստանալ այս հարցերի։ Պարզ է, որ եթե հարցը տալիս են ինչ նշանակություն ունի ձեր կյանքում հայ առաքելական եկեղեցին, նշանակություն ունի, նշանակություն չունի, դնում է նշանակություն ունի, դա շատ բան ասող պատասխան չէ։ Հիմա եթե այդ մարդուն հարցը 10 անձնականորեն նա կարող է, ասենք 5 րոպե այդ հարցին պատասխանել։ Դա համար որոշ թվով հարցազրույցներ կան, որ բոլոր համայնքներում արվում են որպես հետազոտության կցորդ, այսինքն supplement։ Եվ այդ հարցերի այդ ընթացքում նաև ստանում ենք այդ պատասխանները բավականին հետաքրքիր, թե ինչ հարցադրումներ պետք է դնի ոչ միայն Հայաստանը Սփյուռքի դիմաց, այլև Սփյուռքը Հայաստանի Հանրապետության։ Եվ ինչպես նշեցիր, այս հարցաշարի կամ հետազոտության նպատակը այն չէր, որ կամ հայագիտական կազմակերպությունները կամ հիմնարկները պետք է անեին այս ամբողջ հետազոտությունը։ Պարզ է, սա ուղղակի մի կտոր էր ցույց տալու համար, որ հնարավոր է այս անելը եւ ինչքան տեսնում ես հսկայական արձագանք կա ցույց տալով, որ այս հետազոտությունների պահանջարկը կա։ Հիմա եթե սրանից հետո Հայաստանի Հանրապետությունը կամ հենց լինի Սփյուռքի գլխավոր հանձնակատարը կամ հենց
հայագիտական հետազոտությունների կենտրոնները Հայաստանի համալսարաններում ուզենան այս նույն հետազոտությունը անել, կարծում եմ բոլորս էլ դրանից կշահենք։ Այո։ Այսինքն նախ եւ առաջ իրենք ավելի լավ գիտեն, թե իրենց ավելի շատ որ հարցերն են հետաքրքրում։ Ոչ թե մենք Լոս Անջելեսից փորձենք ուղղորդել իրենց, այլ իրենք Երևանում, Գյումրիում, Վանաձորում ավելի լավ գիտեն, թե իրենք ինչպիսի հարաբերություն կուզենային ունենալ Սփյուռքի հետ, ինչ կա այսօրվա դրությամբ եւ ինչ չկա կամ բացակա է այդ հարաբերություններում։ Եվ մենք կարծում ենք այստեղի հայագիտության ոլորտում աշխատողներս մեծ ցնծությամբ կողջունեինք, որ այդպիսի բան լիներ Հայաստանում էլ։ Այստեղ նշեցիք Հայաստանի կառավարություն, Հայաստանի ուսումնական հիմնարկները կամ կազմակերպությունները, բայց ինձ հետաքրքիր է նաև մի այլ բան։ Մի ընդհանրենք 2018-ից ասացիք, որ 2022-ը վերջի տարին է, չէ՞, ուսումնասիրության, ավարտելու ենք այստեղ։ Այս ընթացքում այսպես այս կուտակված տեղեկությունները, գիտելիքը Սփյուռքի մասին ամփոփվեց։ Ով կարող է օգտվել այս տվյալներից։ Այսինքն ոչ թե ում է թույլատրված, այլ ակադեմիական, գիտական կենտրոններից բացի ում համար օգտակար կարող է հանդիսանալ սա։ Specifically, I will say research, anyone who is interested in doing research, moving forward on Armenian identity, language, culture, Armenian genocide, if you will, or Artsakh, Armenia relations, or Armenia versus the rest of the world, kind of more studies, more collectively, this data, the answers to your questions serve as that those statistics, the data that we can use and incorporate as researchers into reports, for example, to better understand where we are and to understand more about where we can go in the future. So essentially, very important for researchers and having this data, because there really isn't any, or there hasn't really been a data that demonstrates an understanding of Armenian diasporan thoughts on their identity, culture, views. So this is like a pioneering effort to really collect that data, which can be used to, as and we were all mentioning, understand the community, but also how to better move forward. So I'll just say, you know, to better, again, it'll be very important. It's important for researchers. It's important for organizations to utilize, to use this data, we were again mentioning before, to better serve our current communities, but also the future communities, you know, and really understanding where we are now and how our mindset, how our values may be different than what we thought they were across the generations. So of course, this survey is open from currently 18 and up. And so generationally, there are going to be various answers to many certain questions. And it's important to understand where we are, how an 18-year-old thinks versus a 55-year-old, excuse me. There are differences. And so we need to understand those specific differences so that moving forward, how are we as an organization, for example, going to be able to serve the 18-year-old, the generation of the younger generation 10 years from now? So knowing where they are now helps to inform future activities and future research, you know, and then ideas and recommendations for the future of how we can improve and on, you know, what serving our youth specifically, but also serving our current community across the generations. So this is why it's so important to do this survey. It is so important to participate, to use your voice. I mean, we say it's important to vote. Yes, of course it is. And it is important as well to do the survey. Your voice counts, essentially. And so providing that, it just goes a long way, just collectively for the whole diaspora when you participate. Կարևոր բան նշեցիք Սեդա ջան, որ 18-ից վերև եւ այդ տարբերությունները 18 տարեկանների եւ 50, 60, 70 տարեկանների աշխարհընկալման տարբերությունը ինչպիսին է, հայ ինքնության ընկալումը ինչպիսին է, բայց հետաքրքիր
մեր փորձառությունից 2018-ին այստեղից ճամփորդեցինք Հայաստան, համահայկական հայ առաքելական եկեղեցու երիտասարդաց համահայկական ուխտագնացությանը։ Եկել էին աշխարհի բոլոր երկրներ, գրեթե բոլոր այսպես ծայրերից, իսպանախոս երկրներ, լատին ամերիկյան երկրներից կային, Բրազիլիայից, Արգենտինայից երիտասարդներ, Ռուսաստանի տարբեր քաղաքներից, Միացյալ Նահանգներից, Լոս Անջելես, Բոստոն, Նյու Յորք, Ավստրալիայից եւ այլն, Եգիպտոս, Լիբանան, Ղարաբաղ եւ այլն։ Հետաքրքիր մի բան նկատեցի, որ դուք նշեցիք տարիքային տարբերությունները, բայց նույնիսկ նույն տարիքի, բայց տարբեր մշակույթներից այստեղ եկող մարդիկ այդ մշակույթների բախումը սկզբից տեղի ունեցավ, որովհետև ամեն հայը, որը որ ապրում է մի երկրում, կրում է այդ մշակույթի ազդեցությունը, այդ մշակույթի մտածելակերպը, այդ մշակույթի աշխարհընկալումը, որ այդ լեզվով են նրանք մտածում եւ այլն։ Բայց նաեւ շատ քիչ անց մի օր երկու օրվա ընթացքում այդ տարբերությունները կարծես չեզոքացան եւ այն ընդհանուր լեզուն, որ գտնվեց, դա հայկականությունն էր։ Հայ եկեղեցին, հայ լեզուն, հայ արժեքներ եւ այլն եւ այլն։ Եվ կարծես այս ուսումնասիրությունը նաև կարող օգնել հենց այդ նպատակով, որ տարբեր մշակույթներում ապրող մեր հայրենակիցները կարողանան իրար ճիշտ հասկանան։ Եվ նաև մի բան էլ ավելացնեմ, որ մեր զրույցի հետ այդքան կապ չունի, ներկայությամբ մեր ստուդիայից դուրս առաջնորդանում ուրեմն ամառային ճամբար է եւ երեխաներ կան այստեղ անսահման քանակությամբ դուրսը խենթանոց է եւ ճվճվոցները խնդրում եմ թող ձեզ չշեղեն բեր։ Նշեցիր, որ կապ չունի բանի այդքան հետազոտության հետ, բայց հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ շատ էլ կապ ունի, այսինքն այն առումով, որ հարց կար այս հետազոտության մեջ, չգիտեմ այս տարվանի մեջ կար թե չէ, թե ինչ սպասելիքներ ունեք ձեր համայնքի կամ կազմակերպությունների ղեկավարությունից։ Որ այս տարի կար ես հետազոտության մեջ մի քանի օքվել հարցեցի, թե ինչ սպասելիքներ ունեք հայ հոգևորականությունից ձեր համայնքի այդ հարցը կար կամ հենց ինչ սպասելիքներ ունեք ընդհանրապես այն մարդկանցից, ովքեր կամ ձեր տեսակետով կամ ձեր կարծիքով ձեր համայնքում ղեկավար դեր են գրավում։ Եվ պատասխանը այն էր, որ այնքան չէ, ինչքան մենք բան ունենք կազմակերպության ղեկավար մարմիններից, այլ մեր դժգոհություններն այն են, որ կազմակերպությունները շատ ժամանակ չունեն այնպիսի ծրագրեր, որոնք ուղղակիորեն այսինքն ընդգրկում են այն հարցերը կամ այն ամեն ինչ մեզ անհանգստացնում է իրենց ծրագրերում։ Հիմա եթե այսօրվա դրությամբ այս ամառային ճամբարները կամ հենց ասած day care կամ նման բաներ, որոնք հայ ընտանիքներում մեծ խնդրի առարկա են դառնում, այսինքն ընդհանրապես մեր առօրյա կյանքում, եթե հայկական համայնքը կամ կազմակերպությունները այդ հարցերին լուրջ վերաբերմունք չեն տալիս, այդքան կարևորություն չունի, թե այդ կազմակերպության ղեկավար մարմինը ով է։ Եթե կազմակերպությունը ինքն իրենով արդեն չի ընդգրկում համայնքի ունեցած հոգսերն ու ցավերը իր տված ծրագրերի մեջ, իր առաջարկած ծառայությունների մեջ, համայնքի անհատ անդամի համար այդ կազմակերպության ղեկավարությունը այդքան մեծ նշանակություն չունի այս կողմը կամ այն կողմ։ Այդ կերպով ասած, անգամ այս հարցերը, որոնք շատ ժամանակ մենք չենք տալիս եւ դրանց պատասխանները չունենք, այլ մենք գիտենք դա ինչ է, եւ դրանց վրա հիմնում ենք ամբողջական ծրագրեր, դա համարել հետևանքը այն է, ինչ ունենք շատ ժամանակ։ Նաև այն շարունակություններ այն դրանից առաջ տված հարցից, թե ովքեր կարող են օգտվել այս արդյունքներից եւ ում է սա անհրաժեշտ, սա կարող է շատ հեշտությամբ օգնել այն մարդուն, որ երեխաների համար գրականություն է տպում։
մինչև այն մարդու համար, որ ուզում է լրիվ նոր համայնքային կառույց ստեղծել։ Այսինքն ամենա ցածր կետից մինչև ամենա վերև կարող է այս հարցաշարի ու հետազոտության արդյունքները օգտակար լինել։ Ոստեղ կարող եմ ասել, նաև օգտակար կարող է լինել հենց եկեղեցիների համար, որովհետև հիմա արևմտյան թեմի առաջնորդանում ենք եւ մի քիչ ուղղակի ժամանակ տրամադրեն, կարծում եմ այս թեմականները, ծխականները, քահանաները եւ այլն կտեսնեն գոյություն ունեցող խնդիրները, կարիքները, որովհետև նորից ուզում եմ կրկնել Armenian Diaspora Survey բացառիկ ուրեմն հարցաշար է, որ վեր է հանում բավականին լուրջ եւ կարեւոր այսպես խնդիրներ եւ շատ պարզ ու տեսանելի, այսինքն հատուկ գիտական ինչ որ գիտեք աստիճան կամ բան հարկավոր չի, որ այս արդյունքները հասկանանք, անցալենք, շատ պարզ եւ հասանելի է ամեն ինչ եւ ուզում եմ նաեւ նշել թե ինչպես կարող են մասնակցել Սեդա ջան, կուզեք դուք բացատրեք թե ինչ է եւ ինչպես են, որ կայքով եւ այլն։ Այո, so it's the Gaika, it's armeniandiasporasurvey.com. And when you go to the website, on the homepage, you'll find that the survey is available in, as I mentioned, Eastern Armenian, Western Armenian, Russian, and English. So choose the language which you feel is most appropriate for you to respond to the questionnaire to. I will say that the questionnaire is about 55 questions, and it will take about 15 minutes. So 55 հարցում կա եւ 15 րոպե կտևե որ լրացնեք. So it's just want to let you know that give yourself some time. There are some easy answer questions, but there's also some questions that require some more thinking. And it's great, I think, to do it even as a family on maybe if you all can, have a conversation after on some of these questions, just as we had conversations. There's great questions there that can spark some good conversation within the family and understanding, the differences and the similarities that we all have within our own family units. Ես ինքս այսինքն միայնակ եմ այստեղ, երբ որ հարցերին պատասխանում եմ եւ հարցեր կային, որ իրոք ինձ ստիպեցին, որ մտածեմ պատասխանի վրա, որովհետեւ կային այսպես պատասխաններ, որ միանշանակ առանց մտածելու սխում ես, բայց նաև կային հարցեր, որ պատասխանի տարբերակները կարծես քեզ ստիպեն, որ մի պահ կանգ տաս, անդրադառնաս, թե ինչու է կա իմ դիրքորոշումը ինչ որ մի բանի նկատմամբ արդեն կայացած է կամ ստեղծված է, բայց ինչու է այդպես։ Եվ կարծես օգնում է քեզ ավելի բացահայտել քո հայկականությունը, քո գիտեք կենցաղը, նպատակը, հետաքրքիր էր ամեն դեպքում, շատ օգտակար, նորից եմ նշում։ Ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, սիրելի Սեդա, սիրելի Գեղամ, շատ շնորհակալ եմ, որովհետև անչափ կարևոր առաքելություն եք ստանձնել ձեր վրա եւ կարևոր գործ եք անում, որովհետև մի կազմակերպության կամ մի հոգու օգուտ չի սա, այլ համազգային կարևորություն ունի։ Սրանից կօգտվի ոչ միայն Սփյուռքը, ոչ միայն Սփյուռքում գործող եւ այսպես առաջնորդող անհատները, այլ նաեւ Հայաստանում հենց եւ ինչպես նշեցինք, սա ինձ թվում է, վստահ եմ, որ կօգնի 18-ից մինչև 60 տարեկանների այս ընկալումը իմի բերի եւ նաեւ մշակույթների մեջ տարբեր մարդիկ ապրող հայերը ապրող իրար շատ ավելի լավ կհասկանան։ Նորից շնորհակալություն Գեղամ ջան, շնորհակալություն սիրելի Սեդա եւ շնորհակալություն դիտելու համար։